կա պայմանագրի տեքստը, դա վաղուց հայտնի տեքստ է, այստեղ ինչ-որ խութեր գտնելու երևի դժվար կլինի, բայց կան արդյոք փաստեր կամ փաստաթղթեր դրա հետ կապված, որոնք դեռ ուսումնասիրության կարիք ունեն։ Սևրի պայմանագիրը բավական երկար ճանապարհ է անցել, մինչև դարել է պատրաստի փաստաթուղթ։ Եվ այդ ճանապարհը եղել է բավական բարդ, այն առումով, որ կապված է եղել ժամանակի տերությունների, մեծ տերությունների, շահերի, բախումների հետ։ Եվ եղել են շատ և շատ քննարկումներ, որտեղ արտահայտվել են իրարամեր շատ դեպքերում մոտեցումներ, թե ինչպիսին պետք է լինի փոքր Ասիան, մերձավոր Արևելքը Օսմանյան կայսրության տրոհումից հետո։ Եվ ամբողջ այդ փաստաթղթերը հազարավոր փաստաթղթեր են։ Դիվանագետների միջև։ Դիվանագետների, պետությունների ղեկավարների, մասնագետների, որտեղ պատվիրակություններում ներգրաված են եղել նաև փորձագետներ, ժամանակի խոշոր մասնագետներ։ Այդ ամբողջ, այսպես, փաթեթը դեռ չի հրապարակվել, չի ուսումնասիրվել, իսկ դա շատ հետաքրքիր է։ Մյուս կողմից նաև մամուլի արձագանքը ժամանակի, այդ ամբողջ գործընթացը, որտեղ մի մասը եղել է հրապարակային, դա էլ շատ հետաքրքիր է, հասարակական կարծիքը տարբեր երկրներում ինչպես է դրան արձագանքել։ Այսինքն, այդ ամբողջ մի մեծ փաթեթ է, որը պետք է, ես կարծում եմ, լուրջ ուսումնասիրվի։ Չնայած դա պարզ է, որ դպրոցական ինֆորմացիա է, բայց մեր հեռուստադիտողների համար այնուամենայնիվ հիշեցնենք, թե օգոստոսի 10-ին, ուրեմն Սևրում, ինչ պայմանագիր են ստորագրել, ուրեմն Թուրքական Թուրքիան, առաջին աշխարհամարտում հաղթած երկրները և Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Առաջին համաշխարհային պատերազմի ավարտից հետո, որ արձանագրեց Օսմանյան կայսրության պարտությունը, ի թիվս այլ կենտրոնական տերությունների, մասնավորապես գերմանական և ավստրո-ունգարական կայսրությունների, Օսմանյան կայսրությունը 18 թվականի հոկտեմբերի 30-ին ստորագրեց Մուդրոսի զինադադարի մասին պայմանագիր, որտեղ ընդունեց իր պարտությունը և հաստատվեց զինադադար։ Դրանից հետո սկսվեց Եվրոպայում հաղթանակած պետությունների, անտանտի պետությունների և պարտված պետությունների միջև նոր պայմանագրերի ստորագրման գործընթացը։ Վերջինը թողել էին Օսմանյան կայսրությանը, որտեղ այստեղ շահերի բախումը իսկապես շատ լուրջ էր։ Եվ Սևրի պայմանագիրը ըստ էության վերջին պայմանագիրն էր այդ շարքի պայմանագրերի, որ ստորագրվեց անտանտի երկրների, այսինքն հաղթանակած երկրների և պարտություն կրած երկրների միջև։ Ահա, և որքան հասկանում եմ այդ պայմանագրով, դե Հայաստանի սահմանների մասին բոլորը գիտեն, նախատեսվում է նաև քրդական պետության գոյությունը, և քրդերը արդյոք անդրադառնում են հիմա այդ հարցին։ Այո, շատ կարևոր հարց եք տալիս։ Սևրի պայմանագիրը միակ միջազգային փաստաթուղթն է, որտեղ խոսվում է Քրդստանի մասին։ Այնտեղ նախատեսվում է Քրդստանի հետ կապված հետևյալը, որ քուրդ ժողովուրդը իրավունք ունի ունենալու իր ինքնավարությունը, որը որոշակի պայմանների կատարման դեպքում կարող է նաև դառնալ վերածվել ինքնիշխան պետականության։ Այսինքն, առաջին անգամ քուրդ ժողովրդին իրավունք էր տրվում ունենալ ինքնավարություն և պետականություն այդ փաստաթղթով։ Եվ պարզ է, որ քրդական շրջանակները ինտենսիվ, այսպես ասած, ուսումնասիրում են, քննարկում են, վերլուծում են Սևրի պայմանագիրը։ Գիտեք, այստեղ մի կարևոր հանգամանք էլ կա։ Ես կարծում եմ հետևյալը, որ մերձավոր Արևելքը ներկայումս մտել է իր փոփոխությունների դարաշրջանը, հիմա, որովհետև այն մերձավոր Արևելքը, որը ստեղծվեց ըստ Սևրի պայմանագրի, 100 տարի գոյություն ունեցավ այդ պետությունների համակարգը։ Հիմա մենք տեսնում ենք տեղի են ունենում փոխակերպումներ, տրանսֆորմացիաներ, հակամարտություններ, ինչ վիճակում է մերձավոր Արևելքը, և այդ գործընթացների կիզակետում գտնվում է քրդական պետության ստեղծման խնդիրը։ Ես համոզված եմ, որ այդ ժողովուրդը, որը մի քանի տասնյակ միլիոն բնակչություն ունի,
վաղ թե ուշ ունենալու է իր պետականությունը։ Որտեղ? Մերձավոր արևելքում, այ հիմա շատ դժվար է ասել որտեղ, բայց երբ որ այդ գործընթացը մոտենա իր այսպես տրամաբանական ավարտին, ապա ուզած թե չուզած պետք է անդրադարձ կատարվի Սևրի պայմանագրին, որտեղ կփորձեն այդ գործընթացը պահել հսկողության տակ տարբեր պետություններ եւ իրենք քրդերը, եւ դրա համար պետք է անդրադառնա Սևրի պայմանագրին որպես նախադեպ. Այդ առումով Սևրի պայմանագիրը իր արդիականությունը չի կորցրել։